Պարոն Մանվել, մի քանի հատ ստատիստիկա կուզենայի ճշտել ձեր հետ։ Դուք բանը որ եկաք, որ մենք մտանք այստեղ, մոտիկացանք, խոսում ենք, քանի քաղաքացի ապրում գյուղում, ասացիք 1150, ճիշտ է։ Դուք ասացիք, որ 31 երեխա կա հիմա Մանկապարտեզում, ճիշտ է, չէ՞։ Ես եւ ասացիք 9 կիլոմետր հեռու ենք սահմանից Ադրբեջանից։ Չէ, մեր վարչական տարածքը մեկ հակառակորդի ուղղությամբ ունի 9 կիլոմետր սահման։ Այսինքն ընդհանուր մարզից 9 կիլոմետր բաժինակն ու միայն մեր գյուղը։ Շատ լավ։ Դուք նաև ասացիք, որ 20 մարդ մահացել է 92 թվականից, այս պատերազմի պատճառով, չէ՞։ Հա, շատ լավ։ Որոնց մեջ եւ խաղաբնակիչներ եւ ազատամարտիկներ։ Ինչ ցավալի բան է դա, որ ապրում եք ամեն օր, այդ վտանգը միշտ լինում է։ Դուք նոր մի բան ասացիք 2015 թվականի մասին, որ գուզենայի, որ եթե դժվար չի մի հատակարգ գնեք, որ մեր բարեկամներն ալ իմանան 15 թվականին ինչ եղավ հետ, որ մի հոգի։ Ուրեմն, ինչպես միշտ կրակոցների ժամանակ իրեն բնակարանան, այդ դա մոտավորապես ժամը Երակայի 10-ից 11-ի սահմանները, Բենպեդովայից, հակառակորդի արկի պայթյունից մահացավ Վանիկ Ռուկասյանը, իրեն բնակարանում։ Տունը գտնվում է Տշնամու հակառակորդի հենակետից մոտավորապես ուղեկցով 600-700 մետր հեռավորության վրա։ Մենակ էր տանը։ Չէ, տունը կինն էլ եղել, ունի հաշմանդամ երեխա, այդ պահին հաշմանդամ երեխեն տունը չէր էր։ Վանիկ նաև արդեր, որ ամբողջ գյուղի հողերը վարում էր այդ հակառակորդի հենակետերի դեմ դիմաց։ Նա տրակտորի վրա բոլորը ծակծկված տեղեր են, բայց դե դեպքը պատահեց իրեն տանը, իրեն կառուցած տանը։ Ապրիլյան պատերազմի ժամանակ որևէ բան ինչ էր եղել այս գյուղում, այս գյուղի բնակիչների։ Ապրիլյան պատերազմի ժամանակ կամ դրանից հետո գյուղի երիտասարդությունը, մենք եղել ենք սահմանում եւ խրամատ փողոց ենք եղել մենք, ոչ մեկ չի լքել մենք, դա ճիշտ է, պետք չէր կարող նաեւ ստեղ ասել, բայց դա զինվորական գործ է, մենք այդ գործին ենք եղել։ Ես ասիմ վրա այս իրավասությունը վերցնում եմ, որ ես կարողանամ հայության անունից խոսել ու ասեմ, որ մենք ողջունում ենք ձեզ, մենք շատ հպարտ ենք ձեզանով ու մենք հույսով ենք, որ ոչ մի նման վատ բան տեղի չի ունենալու այստեղ, բայց մենք վստահ ենք, ես իմ ավելի վստահ եմ ձեր հետ խոսալուց հետո, որ Ներքին Կարմիր Աղբյուրի գյուղի բնակիչները ամենահզոր հայերից են, ամենահպարտ հայերից են եւ պիտի պահպանեն իրենց գյուղը եւ այս սահմանի մասը մինչեւ վերջ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։